Կարդալու ենք այդ հատվածը Ղուկաս ավետարան, երկրորդ գլուխ, 22-րդ տնից, հանուն հոր և որդու և սուրբ հոգու, ամեն։ Եվ երբ նրա մաքրվելու օրերը լրացան, Մովսեսի օրենքի համաձայն, նրան տարան Երուսաղեմ տիրոջը ներկայացնելու։ Գիտեք, սիրելիներ, օրենք կար հին ուխտի մեջ, որ ամեն արու զավակ, երբ որ ծնվեր, առաջնեկը պետքա տարվեր տաճար տիրոջ առջև հանելու, որովհետև Աստված պատվիրել էր Իսրայելի ժողովրդին, որ իրենց առաջնեկների հետ այդպես վարվեն։ Ինչպես գրված է տիրոջ օրենքում, ամեն արու զավակ, որ արգանդ է բացում, տիրոջ համար սուրբ պիտի կոչվի։ Ինչպես նաև տիրոջ օրենքի համաձայն, ընծաբերեն մեկ զույգ տատրակ կամ աղավնու երկու ձակ։ Այս մեկ զույգ տատրակը, այս աղավնու երկու ձակը ցույց է տալիս, սիրելիներ, որ մարդիկ անճար էին շատերը և չունեին այդպես, հարուստ չէին, չէին կարա ուրիշ զոհեր անեին, բայց իրանք շատ քիչ փողով կարող էին տատրակ կամ բան տանել, գոնե որ իրենք էլ կարողանային այդ Մովսեսի օրենքը կատարել։ Դուրս կգար են ովքեր, որ փող ունեին, պետք է իրանք այդ զոհերը ընտիր կարային անեին, բայց այն աղքատներն էլ, որ ոչ մի բան չունեին, հո դուրս չէին մնալու։ Եվ Աստված պատվիրել էր, որ ասել էր, իրենք էլ թող տանեն ինչ, աղավն ու երկու ձակ կամ մեկ զույգ տատրակ։ Եվ ահա Երուսաղեմում մի մարդ կար, Սիմոն անունով։ Այս մարդն արդար և աստվածավախ էր ու սպասում էր Իսրայելի մխիթարությանը։ Միշտ առնդարաչի տոնի ժամանակ սիրելին էր, մենք շատ ենք խոսում այս պատմությունը, կենտրոնանում ենք, որ Հիսուսը եկավ տաճար և այլն։ Բայց այսօր ես ուզում եմ մի փոքր նայենք Սիմոնի, այս Սիմոնի կյանքի մասին, որ Սիմոն նշանակում էր նաև թարգմանաբար ունկնդրող, լսող, Աստծո ձայնին լսող, ուշի ուշով հետևող մեկ Աստծո ձայնին։ Եվ Աստծո խոսքը Սիմոնի մասին երկու կարևոր փաստեր է ասում։ Ասում է, այս մարդը արդար և աստվածավախ էր ու սպասում էր Իսրայելի մխիթարությանը։ Այս արդար լինելը և աստվածավախ լինելը մտքի բան չի, սիրելիներ։ Եթե մեզ մնա, կասեմ, ես արդար մարդ եմ, դուք էլ կասեք, ինչ լավ ես ասում, Լևոն եղբայր, դու արդար մարդ ես, դու էլ աստվածավախ մարդ ես։ Մենք մեզ, որ համարենք տենց, համարելով չի։ Սա պետք է մարդիկ տեսնեն կողքից, պետք է դա Աստված տեսնի կողքից։ Ես ինչքան էլ ինձ ասեմ, ես արդար մեկնեմ, Աստծո աչքին ես կարող եմ արդար չլինել։ Ինչքան ես ասեմ, աստվածավախ եմ, Աստծո աչքին ու մարդկանց աչքի առջև ես կարամ աստվածավախ չլինեմ։ Եվ արդարությունը, եւ աստվածավախությունը, սիրելի քույրեր եղբայրներ, ինձանից սկսած, մեր կյանքի մեջ պետք է արտացոլի։ Մեր ապրած կյանքը պետք է ցույց տա, ես արդար ապրող մեկն եմ, աստվածավախ ապրող մեկն եմ, թե ուղակի։ Եվ Աստված նկատում է այս բանը։ Աստված նկատում է մեր սրտի խոր անկյունները և այդ անկյուններում թաքնված խորհուրդները մենք ոնց ենք իրա միջոցով այս կյանքի մեջ ի կատար ածում։ Իմ արդարությունը երբ կերևա, երբ որ ինչ-որ իրավիճակ լինի իմ կյանքի մեջ և ես ճիշտ քայլեր անեմ, ճիշտ վարվեմ, Աստծո խոսքով այդ գործը լուծեմ, այդ հարցը լուծեմ, սա կլինի արդարություն։ Այսօրվա աշխարհի արդարությունը ավետարանը ասում է, մարդիկ, ձեր արդարությունը կեղտոտ լաթի ա նման։ Ինչի ա մեր արդարությունը կեղծ, սիրելիներ, Աստծո աչքի առջև, որովհետև մենք կեղծավոր ձևով ենք արդարություն անում։ Նայում եմ քեռուս տղենը, իրան ներում եմ, ասում եմ ոչինչ, նայում եմ էսի օտարը, ասում եմ ինչ, իրա հետ գործունեմ, իրան ամեն ձևի ինչքան գիտեմ սենց անեմ, չէ, սա չեղավ արդար լինել։ Արդար պետք է լինենք ամենքի հանդեպ, ամեն իրավիճակներում և Աստծո խոսքով արդար լինենք։ Երկու կշեր ասում եմ, մի ունեցեք։ Ուրեմն տեսնում ենք այս Սիմոն ծերին, հա, Աստված, Սիմոն անունով մի մարդ էր, որ Աստված հետաքրքիր խոսքեր է ասում, ավետարանը, Ղուկաս ավետարանիչը ասում է, նա արդար և աստվածավախ մարդ էր։ Ուրեմն այս աշխարհի մեջ մենք արդարություն չփնտրենք։ Մի օր մեկը ասեց, ախպեր, այս աշխարհում արդարություն չկա, ասում եմ, այո, ճիշտ ես ասում, արդարություն չկա, բայց այդ արդարությունը թող մեր մեջ լինի։
Նայեք 3 չէ առաջ օրը ինչ կատարվեց։ Ամբողջ Հայաստանի մեջ ինչ խայտառակություն, ծես կրտուկ, բան, եւ ղեկավար մարմինը, որ իրենք պետքա եւ օրինակ ցույց տան վարքագծի բարձր եւ պետքա իրանց խոսքի ամեն ինչի մեջ մի հատ թաղային սովորական կներեք արտահայտությանս, քուչի ինչ որ կռիվ եւ այլն։ Էս ինչը։ Էսի անարգանքա մեր ազգին։ Երեկվանից սիրտը շատ անեղվի, ասում եմ, իրոք, եթե Աստված կրակ է լիջացնի մեր ազգին վարի, մենք արժանի ենք, որովհետև մենք արդար չենք։ Միտեղ խոսում էին, ասում է, մարդիկ, վա էս ինչա, ժողովրդի վիճակը ծանր, այս այն, ասում եմ, սիրելիս, այդ քո ասածը 5000 դրամով ծախված ժողովրդի վիճակն է։ Ինչ Աստված սենց էր ուզում մեր ազգի հետ, հա, որ լինի, մենք ենք անողը, քանի որ մենք ազատ կամք ունենք։ Մենք ենք մեր արդարությունը դարձրել աշխարհի արդարությունը։ Ոնց ուզեմ կանեմ, ինչ չափանիշներով ուզեմ կշարժվեմ։ Ուր մնաց Աստծո արդարությունը։ Եվ եթե Աստված իր արդարությամբ մեզ դատի, դժոխք են գնալու բոլորս։ Քրիստոսի արյունն է, որ մտած է այդ Աստծո այդ արդարության մեջտեղ, եւ հələ որ այդ արյունը պահում է, մինչև Աստված գիտի իր ժամանակը երբ է լինելու։ Բայց մենք Աստված ասում է, սիրելիներ, Աստված իր գալուստը չի ուշացնում։ Երկարաձգում է, որ մենք ապաշխարենք, Աստված ուշացնում է, որ մենք ապաշխարենք դարձի գան։ Եվ երեք խոսում էին, ասում եմ, լավ Տեր Աստված, մտքով պատկերացնում եմ, լավ մեր երեխեքի ինչ ապագա պիտի տեսնեն այստեղ, մեր ժողովրդի վիճակը, լավ մինչև երբ, մինչև ուր, ինչ իրավիճակում։ Ու տիրոջ խոսքը նա ասում, մինչև իմ անունով կանչված ժողովուրդը դարձի չգա։ Ես էլ հենց դարձի գա, ասում ես իրանց մեղքերը կներեմ, իրանց երկիրը կբուժեմ։ Անկեղծ եմ ասում, ես էլ հույս չունեմ աշխարի ոչ մի իրավիճակներից, իմ հույսը մնացել է Աստված։ Ու ես տիրոջը ասում եմ, Տեր, բայց խոսքդ, որ ասում ա, որտեղ շատ եղավ մեղքը, որ այսօր աջ ու ձախ նայում ենք, լկտիություն ա, չէ, անարդարություն ա, ասում ա, որտեղ շատ եղավ մեղքը, էլ ավելի եղավ շնորը, ասում եմ, Տեր, ո՞նց ա այտենց լինում, գիտեք ո՞նց ա լինում, այդ շնորը, ասում եմ, Տեր, իմ մեջ առատացրա, որ ես լինեմ այդ մեկը, այստեղ նստածներս լինենք այդ շնորի առատ կրողներս խավար աշխարի մեջ, որ Աստված տեղ ունենա բռնվելու և իրա լույսը տարածի մեր միջոցով։ Այս դրսերում, այս Պաղեստինի այդ հատվածներում, Սիրիա եւ այլն, այս կռիվները, որ գնում է, տեսնեք Աստված ինչ հրաշներով է հայտնություններ անում։ Ուրեմն սրբի արձանիկը, քարե արձանիկը պարկած խանդակ, ամբողջ յուղի մեջ ճպճպում է, Աստված հրաշներ ամ, արձանիկից յուղի արցունքներ ա գալիս, սենց հայտնություններով ու միլիոններով մարդիկ դարձի են գալիս։ Էդի այդ մուսուլման երկրների մեջ, ովքեր հլա Աստուն չեն ճանաչում։ Հիմա կասենք, բայց ինչի՞ մեր երկրի մեջ մի հատ այտենց հրաշ չի կատարվում, մեր ազգն է փոխվի, Աստված հրաշ կարել է։ Արդեն առաջի քրիստոնյա ազգն ենք, խոսքնել ունենք, ավետարաններ ունենք, ամեն ինչներ ունենք, հրաշ կա մեզ պակասում։ Մեր հրաշքը այն պետք է լինի, որ այդ տված Աստծո խոսքը մեր կյանքի մեջ օգտագործենք, որ հրաշքը մեր մեջից սկսի։ Հենց այդ խոսքը ես չեմ պահում, ինչ հրաշք եմ ակնկալում։ Օդից սենց կախարդական փայտիկը պտի խփի գլխիս, ես ինչ-որ փոխված Լևոն դառնամ, ոչ։ Մենք ազատ կամք ունենք։ Մենք պետք է որոշենք, մեղքի դեմ պայքարում ենք թե չէ, թուլանում ենք թե չէ, հանձնվում ենք թե չէ։ Ինչքան էլ ընկճվենք, սիրելիներ, մենք տիրոջը պտի նայենք։ Մեր հույսը ապավենը Տերը պետք է լինի, մեր արդարությունը Քրիստոսի արդարությունը պետք է լինի։ Սիմոնին Աստված ասում է նաև, այս մարդը աստվածավախ մարդ էր, մենք այսօր ունենք աստվածավախություն, հլը մեզանից սկսենք, չկա, եթե մենք, որ այս աշխարհի աղնու լույսն ենք, մենք չենք վախում Աստծուց, աշխարհը ինչի պիտի վախենա։ Միլիոնավոր կամերաների առաջ մարդիկ իրար խփում ծեծում են, ինչ չեն մտածում, որ աշխարհը նկատում է իրանց, վախը չկա, ամոթը չկա, թքած ունենք։ Երևույթներ ենք մենք անում նույնը Աստծո առաջ, մենք ապրում ենք մեղքերի մեջ, ասում ենք, ով տեսավ, բա Աստծո կամերաներն է մեզ են նկարում, մենք էլ Աստծո աչքին իբր հեռու ենք, Աստված չի տեսնում մութ անկյուններում, մութ սենյակներում, գիշերով, ցերեկով,
որտեղ ասես, մենք էլ մտածում ենք, հհ մարդ չտեսավ, անցկացրեցին, գնաց։ Բայց հո մեր մեջից մեր խիղճը, եթե Աստված ունենք, Սուրբ Հոգի Աստված մեր մեջից ասում է, ինչ ես անում, մեղք ես գործում։ Ու մեր ընտրությունն է այդ մեղքը հանդիմանվելուց հետո, դարձի գամ, թե շարնակեմ խորանամ։ Երբ որ մարդը մեղքի մեջ է, իր միտքը խավարում է, ինքը չի հասկանում ինչ է անում։ Շատերը խորացնում են այս մեղքը, խորացնում են փոսը, որ ընդհանրապես էլ չկարողանան դուրս գան։ Եվ աստվածավախությունը շատ կարևոր է, սիրելիներ։ Իմաստության սկիզբը ասում է տիրոջ վախն է։ Այսի շնից վախենալու վախ չի, սիրելիներ։ Տիրոջ երկյուղ վախը, այսի այն չի, որ շուն եմ տենում վախում եմ, ձի եմ տենում վախենում եմ, հոսանքից վախենում եմ, այդ վախը չի։ Աստծո վախի մեջ խոնարհություն կա, քաղցրություն կա, հեզություն կա, մեղքից հեռու մնալու այս գիտակցումը կա։ Սա է Աստծո վախը իրականը, որ մեզ հետ պահի այս մեղքերի մեջ խարխափելուց։ Այս մարդը արդար և աստվածավախ էր ու սպասում էր Իսրայելի մխիթարությանը։ Մենք ինչքան քիչ ենք սպասում, մենք աղոթում ենք, ուզում ենք մի վարկյանում կատարվի, հաջորդ օրը ինձանից սկսած։ Նեղության մեջ ենք ընկնում, դժվարությունների մեջ, աղոթում ենք, ասում ենք, հը Տեր Աստված, դե աղոթեցի, վաղ էս հարցս լուծի։ Հլը նայ էս մարդը Սիմոնը, ծեր մարդ լինելով, տարիներով ականջը պահել էր Աստծո ձայնին, որ ասել է դու չես մեռնելու, հեսա կկարդամ, որ տեսնես Իսրայելի մխիթարությանը, դու պտի տեսնես։ Եվ այս մարդը անընդհատ սպասում էր, չէր ասում, դե հոգնա Տեր Աստված, հեսա մեռնում եմ, ինչ եղավ։ Մենք շուտ հոգնող մարդիկ ենք, մենք աղոթում ենք, մեր աղոթները հարատև չի շատ անգամ, և աղոթում ենք, սիրելիներ, ասում ենք, թող շուտ դեանի Աստված, Աստված իրա ժամանակ ունի, Աստված իրա գործելա ձև ունի, բայց մենք աղոթներով երբեմն ասում ենք սովորացնում, ոնց անի ես հարցը լուծի, կամ էլ ասում ենք, դե շուշուտ ես հարցիս պատասխանը տուր։ Խոսքով էլ չենք ասում, մեր ներսի ապրումները անհանգստությունը հետ է ցույց տալիս։ Սուրբ Հոգին նրա վրա էր։ Եթե Սուրբ Հոգին Սիմոնի վրա էր, Աստված այսօր Սուրբ Հոգին դրել է մեր սրտերի մեջ։ Հլը նայեք ինչքան մեծ շնոր է Աստված արել, որ այդ Սուրբ Հոգին մեզ դաստիարակի, բայց շատերս այդ ձայնն էլ չենք լսում։ Բայց Սիմոնի վրա Սուրբ Հոգին լինելով ասում էր, և նրան հայտնվել էր Սուրբ Հոգուց, որ նա մահ չպիտի տեսնի, մինչև չտեսնի տիրոջ օծյալին։ Ուրեմն հետաքրքիր հայտնություն ա ունենում Սիմոնը։ Այսօր մենք էլ մեր կյանքի մեջ, սիրելիներ, երբ որ մենք անկեղծ ենք աղոթքի մեջ, Սուրբ կյանքի մեջ, Աստծուց պետք ա հայտնություններ ունենանք։ Աստծո խոսքի մեջ պետք ա Աստծո, երբ որ մենք աղոթքով ենք Աստծո խոսքը կարդում, ընենց հետաքրքիր բաներ պետք է Աստված բացահայտի մեզ։ Չենք կարա մենք Աստծո խոսքը կարդանք ու ինչ-որ մի բան Աստված մեզ չհայտնի, ուրեմն մեր ականջները փակ են, մեր հոգու աչքերը փակ են, մենք չենք կարա սառեցված ուղղակի Սուրբ գիրք կարդանք, չէ՞ որ կենդանի Աստծո խոսքն է, մենք այս խոսքի մեջ պետք է հանդիպենք իրան, ուրեմն թույլ տանք, որ հանդիպենք։ Եվ ասում է Սուրբ Հոգուց ինքը հրաման ուներ, հայտնվել էր իրեն, որ մահ չպիտի տեսնի, մինչև չտեսնի տիրոջ օծյալին։ Եվ նա հոգով տաճար եկավ։ Ինչ հետաքրքիր է։ Ուրեմն, երբ որ մարդը անընդհատ մի բանի սպասում է, ամեն մի քայլը տենում է, հետա թե չէ։ Մենք որ գիտենք, մեր հայրիկը գնում էր, ասենք, Ռուսաստան, այն ժամանակ երեխա ենք, ու հանկարծ իմանում ենք, որ այսօր հայրիկը գալիս է։ Հիմա հենց ժամերը մոտենում է, ամեն մի չխկոցը, թխկոցը, բանը վրա, ասենց վազում ենք դրան մոտ, ասում ենք, ըհը եկավ, ինչ մեքենա անցնում էր, հանկարծ մի քիչ տորմուզ էր տալի, վրաս նայում ենք, ըհը ոնց որ եկավ, ասենց անհամբեր սպասեինք։ Ճիշտ այս ձևով մեր ականջներն էլ պետք է միշտ Աստծո ձայնի վրա լինի, սիրելիներ։ Ես որ ասում եմ, ես էլ եմ դրա մեջ։ Շատ անգամ մեր ականջները լսում են աշխարհի ձայները, ուրիշ բաները, բայց այտենց չենք փափագում, չենք ձգտում Սուրբ Հոգու ձայնը լսենք, Աստծո խոսքը լսենք, որ տենանք։ Եվ այս Սիմոնը ինչ էր, իր համար ապրում էր, հլը նայեք ինչ ասում, ասում է, և Սուրբ Հոգով տաճար եկավ, ասում է,
Ուրեմն բաց է եղել, միշտ պատրաստ է եղել, ասել, այ հիմա գնա, գնա որ տեսնես, եւ ասում է եկավ տաճար։ Այսօր շատերը ասում են, ի՞նչ կարիք կա եկեղեցի եք գնում։ Եկեղեցու մեջ Աստծո հատուկ մի ներկայությունը կա։ Այդ եկեղեցին մեր աղոթքի տունն է։ Ոնց որ Սուրբ Հոգին ինչի Սիմոնին չհանդիպացրեց ծառի տակ, ասաց գնա տաճարում ա, գնա այնտեղ որ տեսնես։ Ուրեմն մենք Աստծուն շատ հստակ, շատ պարզ ձևով այս խորհուրդը նաև մեր պատարագի ժամանակը, որ մենք գնում ենք եւ Հիսուսին տեառն ընդառաջ ա լինում, մենք գնում ենք հանդիպման Աստծուն։ Երբ որ պատարագ ա լինում, ամեն անգամ ոնց որ տեառն ընդառաջ լինի, մենք գնում ենք Տիրոջ ընդառաջ հաղորդությունը վերցնելու ժամանակ եւ ամբողջ այս աղոթների ժամանակ, պատարագի ժամանակ։ Ասում ա, երբ ծնողները Հիսուս մանկանը բերեցին, որ նրան ամեն ինչ, որ օրենքի սովորության համաձայն պետք է, նա իր գիրկը վերցրեց նրան, օրհնեց Աստծուն եւ ասաց. ինչ հետաքրքիր է, Սուրբ Հոգին բերել, կանգնացրել է այդ մանուկի վրա ու գրկել է Հիսուսին։ Մենք էլ, սիրելիներ, պետք է ամեն օր կարողանանք Հիսուսին գրկենք, մեր գրկից չիջացնենք։ Ծովափին Հիսուսն ու մի հատ քրիստոնյա քայլում են ու իրար հետ զրուցում են։ Մեկ էլ մի քիչ ալիքները տենց բան ա լինում, այս մարդը նայում այդ ալիքներին, մեկը հետ ա նայում, տեսնում ա մի հատ ոտի հետ կա մնացել, ասում ա, Տեր Աստված, այսուր գնացիր, խի թողեցիր ինձ մենակ, տես մենակ իմ ոտքի հետքերն ա, ասում ա, ոչ, ասում ա, դա իմ ոտքի հետքերն ա, դու իմ գրկի մեջ ես։ Հենց այն փորձությունների ժամանակ, որ մենք նայում ենք, որ դժվար ա, ինչ ա, այդ պահին Աստված ավելի ա մեզ մոտ կանգնած, եթե մենք իրան բաց չթողնենք մեր գրկից։ Հիսուսին միշտ գրկել ա պետք։ Մեր գյուղում մի հատ տղա կար, գիժ վռամ էին ասում, այդպես գյուղացիք բոլորն էլ գիտեն, որ դա գիժ ա, ինչ որ մի օր դեպք էին պատում երեխա է, որ իրա քրոջ երեխուն սենց բալուլ երեխա գրկած մանա եկե, այդ գյուղացիներից մեկն է եկել իբր թե ձեռը պտի առնի, չի մտածել որ այտենց բան կանի, ձեռները բարձրացնելով ասելա, բարև վռամ, էսի սենց երեխուն թողել, ասելա, բարև, այդ խերջ երեխեն լավա չեր ընկել գետին մահացել։ Հիմա սիրելիներ, մենք այտենց չանենք, որ չարը մեզ ինչ որ ասի, բարև, մենք էլ Հիսուսին մեր գրկից թողենք, իրան բարևենք։ Մենք միշտ Հիսուսին մեր գրկում պահենք, սիրելիներ։ Ոնց որ Սիմոն ծերը գրկեց Հիսուսին, սեղմեց իր սրտին եւ ասեց. Տեր, այժմ խաղաղությամբ արձակիր քո ծառային, ըստ քո խոսքի, որովհետեւ իմ աչքերը տեսան քո փրկությունը։ Եկեղեցու ավանդությունը պատմում է, որ այս Սիմոն ծերը, երբ որ թարգմանել է այդ տողերը, մարգարեությունը, ասել է, որ օծյալը պտի ծնվի, Աստված պտի մարնանա, չի հավատացի, ասել է, էվի սխալ եմ ասկացե, փոխել է տեղ, հաջորդ օր արթնացել է, տեսել է ոսկի տառերով այդ նույն բանը գրված, եւ Աստված ասել է, դենայի, դու չես մեռնելու, մինչև տենաս ես խոսքերի կատարածելը։ Եվ այստեղ տեսնում ենք, որ ինքը ինչ է ասում, ասում է, Տեր, այժմ խաղաղությամբ արձակիր քո ծառային, ըստ քո խոսքի, որովհետև խոստացել էր, որ դու մինչև չտեսնես, չես մեռնելու, գրկում ա Հիսուսին, ասում ա, ահա, այ հիմա հանգիստ կարամ մեռնեմ, իրոք աչքերս տեսան Հիսուսին։ Այո, շատ ցավալի ա այն մարդու համար, ով Հիսուսին առանց տեսնելու ա մեռնում, առանց Հիսուսի խոստման ա մեռնում։ Լավ կլինի, որ ամեն մեկը կարանա մինչև իրա մեռնելը Հիսուսին գրկի, տեսնի այդ փրկությունը, ընդունի իր սրտի մեջ այդ փրկությունը, նոր մեռնի, ու այդ մահը կլինի խաղաղ մահ այդ մարդու համար, ոնց որ Սիմոնն է ասում, խաղաղությամբ արձակիր քո ծառային ըստ քո խոսքի, որովհետև իմ աչքերը տեսան քո փրկությունը, որ պատրաստեցիր բոլոր ժողովուրդների համար։ Այդ ժամանակվանից էլ նայեք Աստված, թե այն ժամանակ փրկությունը Իսրայելի մեջ էր, Հիսուսը մարմնով եկավ, ծնվեց, հա, բայց Սիմոնը ասում է, բոլոր ժողովուրդների առջև էս պատրաստել իրան, Հիսուսը մեր հեթանոսների էս լույսը պետք ա լիներ, որպես լույս հեթանոսներին լուսավորելու և փառք քո Իսրայել ժողովրդի համար։ Եվ Հովսեփը իր մոր մայրը, եւ Հովսեփը եւ իր մայրը
զարմացած էին այն բանի վրա, որ ասվում էին նրանց մասին։ Հիսուսի ծնողները կանգնած զարմանում են, «Էս ինչ խոսակցություն է, էս ինչի ասում, հիմա թող ինձ գնա եւ այլն, հա»։ Ինչ որ դեպքեր է կատարվում տաճարի մեջ։ Սիմոնը օրհնեց նրանց ու նրա մորը Մարիամին ասաց. «Ահա այս մանուկը Իսրայելում շատերի անկման եւ բարձացման պատճառ է դառնալու. Նա նաեւ հակառակության նշան պիտի լինի»։ Այո, այս հակառակության նշանը ո՞նց է երևում։ Ով որ Հիսուսին չի ընդունում, Աստված վերջի ժամանակները խոսած իր որդիով։ Բոլոր այն հոգիները, ովքեր Հիսուսին չեն ընդունի, Հիսուսը լավ նշան է, որ իմանա այդ մարդը կործանվում է, թե չի կործանվում։ Ովքեր ընդունում են Հիսուսին, ասում է, իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու։ Ուրիշ նշան չկա։ Մեկը, ով ինչ ուզում է խոսա, սիրելիներ, ես ես ինչ դեմքն եմ, ես էլ եմ հավատում Աստծուն, ես գիտեմ, չգիտեմ, հա, ինչ էլ ասի, Հիսուսին եթե չի ընդունե, Հիսուսը դառնում է իր համար գլորման վեմ, կործանման նշան է դառնում այդ մարդու համար։ Մեկը այդ խոսում է, ասեց, ինչ ասում ես, ընդունում եմ, հավատում եմ, այո, շատ լավ է, Աստված կա, բայց չեմ հավատում, որ մահից հետո կյանք կա։ Ասեցի, վերջացավ, էլ քո այդ խոսալու բան չկա։ Ասեցի, ինչի, որովհետև ավետարանը ասում է, եթե Հիսուսը մեռելներից հարություն չի առել, ուրեմն ունայնա ձեր հավատը, փուճա եւ այլն։ Վերջ։ Այդ ինչին, որ դու հավատացել ես, քո մտքի հավատքն է, քո սարքած հավատքն է։ Ում էլ որ հավատում ես, դա քո իմացած Հիսուսը չի, ավետարանի Հիսուսը չի։ Ուրեմն մենք շատ ուրախալի լինենք, մարդիկ կլինեն, այո, հավատում են ասում, բայց մեռելների հարություն եթե չկա, փուչ հավատա է դա։ Ամբողջ կյանքի իմաստը հենց այս է, որ երկրի վրա ես ինձ ապրեմ, որ արժանանամ այդ մեռելների հարությանը։ Որովհետև Հիսուսն էլ մահացավ ու հարություն առավ մեռելներից։ Եվ Սիմոնը օրհնեց նրանց ու նրա մորը Մարիամին ասաց. «Ահա այս մանուկը Իսրայելում շատերի անկման եւ բարձրացման պատճառ է դառնալու. Նա նաեւ հակառակության նշան պիտի լինի. այո, սուրը քո հոգին նույնպես պիտի խոցի, որ շատ սրտերի խորհուրդներ հայտնի դառնան»։ Այնտեղ էր նաեւ Աննա Մարգարեուին, Փանուելի աղջիկը, ասերի ցեղից։ Նա տարիքով շատ մեծ էր եւ իր կուսությունից հետո 7 տարի էր ապրել ամուսնու հետ, եւ մոտ 84 տարի որբևայրի էր, եւ տաճարից չէր հեռանում, այլ գիշեր ու ցերեկ ծոմով եւ աղոթքներով ծառայում էր Աստծուն։ Ինչ հավատ են, չէ՞, ունեցել այս մարդի, գիշեր ու ցերեկ, ասում է, ծառայում էր Աստծուն։ Ինքն էլ այդ պահին գալով գոհություն հայտնեց տիրոջը, եւ նրա մասին խոսեց նրանց հետ, ովքեր Երուսաղեմում փրկության էին սպասում։ Հիսուսին տեսնողը չի կարա լուր մնա, սիրելիներ։ Պետքա մենք գնանք այդ բարի վկայությունը տանք, փրկության բարի լուրը պետքա տարածենք։ Չի կարա մի քրիստոնյա ասի, ես Հիսուսին գրկել եմ, Հիսուսին տեսել եմ, Աստծո մեջ ա ու լուր մնա խավարի մեջ։ Խավարի մեջ պիտի լուսավորի, ու այդ լույսը Հիսուսը պետքա լինի։ Երբ ամեն բան կատարեցին, տիրոջ օրենքի համաձայն վերադարձան Գալիլեա, իրենց Նազարեթ քաղաքը։ Եվ մանուկը մեծանում էր ու զորանում էր հոգով, իմաստությամբ լցված, եւ Աստծո շնորը նրա վրա էր։ Ամեն։ Ուրեմն, մենք էլ, սիրելի քույրեր, եղբայրներ, Հիսուսին տեսնելուց հետո մենք էլ պետքա նմանվենք Հիսուսին։ Մենք էլ ամեն օր Աստծո առջև պետքա աճենք, շնոր գտնենք, սիրելիներ։ Այս Սիմոն ծերի հետ կապված նաև ժողովուրդը մի հետաքրքիր բան էր ասում։ Հարսանիքներ, երբ որ գնում է այդ ժամանակ անաստված էի, եւ շատ մեր տարիքով մեծ էր, միշտ ասում են հարսուփեսին մոտենում են ու մաղթանք տալուց ասում են Սիմոն ծեր լինես։ Մի օր ասում եմ Սիմոն ծերը ո՞րն է, ինձ Սիմոն ծեր։ Ու մի քանի առումներով, երբ որ էստե առն ընթարաշներ, այդպես լսեցի մի օր, որ Սիմոն ծեր, ինչի, որովհետև Աստծո խոստում էր առել, որ չի մահանալու, շատ երկար ապրեց, որ իր աչքերով տեսնի։ Նախ այդ մաղթանքը այդ զույգերին նշանակում է, որ միասին երկար ապրեք։ Եվ երկրորդ, Սիմոն ծեր լինել նշանակում է, որ ամուսիններով դուք էլ Հիսուսին տեսնեք, գրկեք, փայփայեք։
Եվ եկեղեցու պսակադրության ժամանակ, երբ որ զույգերը դեմքով սկզբից իրար են կանգնում, հետո դեմքով ինչ է անում, քահանան շրջում է դեպի խորանը, չէ՞։ Իմաստը շատ հետաքրքիր է։ Ասում է՝ դուք սկզբից իրար տեսակ հավանեցիք, լավ էր։ Բայց ձեր երկուսի համատեղ կյանքի ընթացքում դուք արդեն իրար նայելու փոխարեն պետք է նայեք Հիսուսին, ինչու՞, որ դուք միշտ իրար հետ լինեք Հիսուսին նայելով։ Եթե մեկը այս կողմն է լինի, մյուս այն կողմ, եթե մի կետի նայեն երկուսն էլ, մոտենան այդ կետին, իրար ավելի են մոտենում։ Ուրեմն համատեղ կյանքի ընթացքում մեր ընտանիքների մեջ պետք է մեր հայացքը սևեռվի Հիսուսի վրա, Աստծո վրա, իրա խոսքի վրա։ Եթե ամուսիններով տիրոջ խոսքը սիրեն, պահեն, անհնար է, որ այդ երկուսն էլ իրար չմոտենան։ Եթե զույգերից մեկն է սիրում, մեկը չի սիրում, կամ երկուսն էլ չեն սիրում, գիտեք, այդ մարդկանց հետ ինչեր է լինում։ Ամեն դեպքում թող Տերը օգնի, զորացնի մեզ, որ մենք միշտ տեառն ընդառաջ անենք։ Եվ այս տեառն ընդառաջի խորհուրդը սա է, որ Աստծուն մեր սրտերի մեջ ընդունենք, գրկենք մեր սրտի մեջ Հիսուսին հավատքով, պահենք, փայփայենք սիրելիներ, և միշտ գնանք տիրոջը ընդառաջ, քայլ անենք, որովհետև Աստված իր քայլը արեց, Աստված աշխարհին այդ փրկիչը տվեց, Հիսուսին տվեց, որ մարմնանա, ծնվի, հաջորդ քայլը մերն է, ընդառաջ գնանք, ոնց որ հովիվները ընդառաջ գնացին, ոնց որ արևելքի մոգերը ընդառաջ գնացին, և ուրախ զվարթ փրկությունը տեսնելով, արժանանալով այդ փրկությանը ցնցացին։ Թող տիրոջ այս ուրախությունը սիրելիներ մեր բոլորի սրտերի մեջ լինի, մեր ընտանիքների մեջ լինի, իր անվան ու փառքի համար, ամեն։